Միացնելով իմ ձայնը հնչած շնորհավորանքներին, կուզենայի անդրադառնալ հայոց պարլամենտարիզմի խնդիրներին, սակայն չեմ փորձի այն դիտարկել ոչ պատմական, ոչ քաղաքագիտական տեսանկյուններից, անգամ չեմ փորձի անդրադառնալ պարլամենտարիզմին և խորհրդարանի ազդեցությանը տնտեսության զարգացման վրա իբր տնտեսագետ։ Փոխարենը ցանկանայի խոսել պարլամենտարիզմի մասին և հայոց խորհրդարանի մասին, ոչ միայն որպես ազգային բարձր արժեք, այլ նաև որպես ընտանեկան արժեք, և պատիվ ունեմ շնորհավորանքներ հղել Մանասերյանների գերդաստանի կողմից, որը հայոց խորհրդարաններին 3 հանրապետություններին տվել է իր ներկայացուցիչները. 1918 թվականին Սարդարապատի հերոսամարտում 5-րդ գնդի մահապարտների վաշտի հրամանատար Մանասեր Մանասերյանը իր 6 եղբայրների հետ միասին, այսինքն 7 եղբայրներով, մասնակցելով հաղթական հերոսամարտին, իհարկե ցավոք ոչ բոլորը վերադարձան ողջ ռազմիդաշտից, բայց Մանասեր Մանասերյանին վստահվեց Արտաշատի ազգաբնակչության կողմից ներկայացնել իրենց ձայնը Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանում։ Մանասեր Մանասերյանը բազմաթիվ օրենքների հեղինակ է, բայց ուզում եմ նաև նշել, որ հաջորդ տարի, երբ մենք նշելու ենք Երևանի պետական համալսարանի 100-ամյակը, մասնակցությունն է բերել նաև Երևանի պետական համալսարանի մայր բուհի հիմնադրմանը։ Եղել է Պոլիտեխնիկական համալսարանի հիմնադիրներից մեկը և խաղաղ պայմաններում հայոց պետականաշինության գործին է լցվել։ Ցավոք սրտի, ինչպես և բազմաթիվ այդ դաշնակցական ընկերներ, Մանասեր Մանասերյանի վաստակը բոլշևիկյան կառավարության կողմից գնահատվելու փոխարեն աքսորեցին Աթայի երկրամաս, և տասնամյակներ տևեց մինչ բռնադատվածներին, ինչպես հայտնի է, 3-րդ խորհրդարանը հատուկ օրենքով արդարացրեց, մինչ այդ խորհրդային միության օրոք ևս արդարացվել էին բռնադատվածները։ Սակայն կարևոր է նշել, որ աքսորված ընտանիքը երբեք իր հայրենիքից ներածած չի եղել։ Վերադառնալով հայրենիք, երկրորդ հանրապետությանը տվել է դարձյալ խորհրդարանին պատգամավոր պրոֆեսոր Նորայ Մանասերյանին, որը 88-ի շարժման ակտիվ մասնակից էր, մինչ այդ 70-ական թվականներին շինջոկատներ էր տանում Արցախ, և բնական է, որ 90 թվականին անդամագրվելով այն ժամանակ դեռ գաղտնի պայմաններում գործող հայ հեղափոխական դաշնակցությանը, ստացավ դարձյալ Արտաշատի ազգաբնակչության, այսօր Արարատի մազի քվեն, և դարձավ Հայաստանի երկրորդ հանրապետության գերագույն խորհրդի, ինչ արդեն նշվեց, որ երրորդ հանրապետության օրոք ևս գործեց, պատգամավոր ղեկավարեց ագրարային հարցերի հանձնաժողովը։ Ցավոք ագրարային բարեփոխումները իրականացնելիս միշտ չէ, որ հաշվի առան հայրիկիս Նորայ Մանասերյանի մասնագիտական դիտարկումները, և ցավոք դեռ այսօր մենք կարիք ունենք ձևավորելու ագրարային քաղաքականություն, իսկապես դեպի զարգացում տանելու Հայաստանի տնտեսությունը։ Ես ուզում եմ ամփոփել ասելով, որ ինձ պատիվ է վիճակվել ներկայացնելու մեր գերդաստանը Հայաստանի 3-րդ հանրապետության խորհրդարանում որպես 3-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր, և պարլամենտարիզմին վերադառնալով կուզենայի շեշտել գաղափարական մասը։ Կարծում եմ, որ հայոց խորհրդարանը նաև իր մասնակցությունը պետք է բերի ազգային գաղափարախոսության կերտմանը, մերելու և Հայաստանի Հանրապետության հասարակության տարբեր հատվածները,
ավելի նպատակային դարձնելու յուրաքանչյուրիս գործունեությունը հայության տարբեր հատվածների մեջ չթողնելով արհեստական խոչընդոտներ։ Ուզում եմ ամփոփել խոսքս մեկ անգամ եւս շնորհավորելով առաջին 100-ամյակը հայոց խորհրդարանի եւ ասելու կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե հերոսական Արցախը, կեցե Հայաստանին եւ Արցախին իրենց հայացքները հառած հայոց սփյուռքը։ Շնորհակալություն։